Խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, բավականին հետաքրքիր ցուցակ է հաշվի առնելով նաև այն, որ այնտեղ ներառված է գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի դուստրը և քարոզարշավի բավականին ակտիվ է նրա այրին, տիկին Նազիկ Ամիրյանը։ Ինչպես ստացվեց նախ ձեր համագործակցությունը, ինչպես որոշեցիք, որ այդպես պիտի գնաք ընտրություններին, և հարցս ընդհանուր եմ արդեն ուղղում, Արգիշտի Մեխակյանի հետ կապված արդեն բազմաթիվ ահազանգեր են հնչում, վարչական ռեսուրսի կիրառման հետ կապված, խախտումների հետ կապված, բարեգործության անվան տակ քարոզչություն իրականացնելու հետ կապված, այս առումով ինչ կարող եք ասել, և այստեղ շտաբում այլ տեղեկատվության տիրապետում են այլ խախտումների մասին, դուք տեղյակ եք, որ կուզենայիք իրազեկել։ Շատ լավ։ Շնորհակալություն այդ հարցի նկատառման համար։ Ուրեմն ժառանգության այս նախաձեռնությունը, ցուցակը զգալի ընդմիջումից հետո մասնակցել տեղական ընտրությունների եկել է հենց Էջմիածնից, հենց Վաղարշապատից, մեր տեղական կառույցից։ Մենք ողջունել ենք այդ նախաձեռնությունը, վարչությունը հավանություն է տվել, թե սկզբունքին, թե դրա հեռանկարին և թե նաև ցուցակին։ Ցուցակում ներգրաված են ամենատարբեր մասնագիտությունների, տարիքների, հասարակական սեկտորների ներկայացնող մարդիկ, և դա ևս ողջունելի է։ Ոնց որ սա, ասպես, համայնապատկերն է, խճանկարն է մեր իրական հասարակության։ Այդտեղ նաև կա գեներալի դուստրը, Այծեմնիկը, որի նաև շնորհիվ ակտիվ է գնդապետ Ամիրյանը, իրենք քաղաքացիներ են, իրենք ունեն մեծ ավանդ, և մենք ողջունում ենք թե նրանց, թե մնացած բոլորի մասնակցությունը այս հավաքական ճանապարհի իրացման, այս հավաքական նպատակի ձեռքբերման ուղղությամբ։ Մեծ ժառանգության դեր է թե Էջմիածինը, թե Վաղարշապատը, թե իրենց գյուղը Արշալույսը, և մենք պարտավոր ենք այդ ամբողջ ժառանգությունը նկատի առնելով, թե հերոսական թռիչքները, թե սխալները բացելը, գնալ դեպի իրական, իրավական ժողովրդին պատկանող ապագա։ Եվ մենք ողջունում ենք իրենց ակտիվությունը, իրենց մասնակցությունը և իրենց որպես շարքային թեկնածու ավագանու անդամ և նաև այս քարոզարշավի աջակից։ Ունենք հարյուրավոր ընտանիքներ, հարյուրավոր ազգանուններով, ովքեր եղել են ազատամարտիկ, եղել են ոչ միայն 5-րդ բրիգադից, եղել են տարբեր ազատամարտիկների խմբակներից և ներկայացնում են Էջմիածնի քաղաքացիությունը ամենակարևորը։ Երկրորդը, գիտեք, ես որդու, հոր նկատմամբ որդու հանձնառությունը, սուրբ հիշատակը պահելու պարտականությունը չեմ կարող դատել։ Ես դատավոր չեմ այդ երիտասարդին, ինքը, իր ընտանիքը և բոլոր էջմիածինցիները պետք է ուղղակի իրենք որոշեն, թե պապիկի, հոր, որդու, թոռնիկի, այդ անվան ժառանգականությունը ինչպես է պահպանվում։ Բայց կարող եմ ասել մի բան, որ իր անվան տակ, իր քարոզարշավի շրջանակներում արդեն կեղծված են, արդեն կեղծված են Վաղարշապատի ընտրությունները։ Մենք գործում ենք կեղծված ընտրությունների պայմաններում։ Չենք հրաժարվում այդ պայքարից, առաջի անգամը չէ, որ դա տեսնում ենք, բայց սա պետք է արձանագրեն բոլոր մասնակիցները, քաղաքացիները, ցուցակների պատասխանատուները և հասկանալ, որ մենք սարի վեր ի հեճուկս այդ վերևից իջեցված վախկոտ զզազրելի հրահանգի գնում ենք պայքարի և գնում ենք հաղթանակի։ Հետո որքան աշխատում է արդարադատության համակարգը Հայաստանում, թող այդ համակարգը նայի, թե ինչ մակարդակի, ինչ կազմակերպության աստիճանի, ինչ համակարգվածությամբ է գնացել այդ կեղծումը։ Բայց մենք տեսնում ենք ոնց որ պղծել են Հովհաննավանքը, իրենք նաև պղծում են քաղաքացու ազատ, արդար, իրավական ընտրությունը։ բայց մենք չենք վախենում այդ մարտահրավերից, առաջի անգամը չէ որ տեսել ենք, իրենք պիտի գնան բռնի իջեցված, հրահանգված ստիպողության եւ մենք պարզապես պարտավոր ենք որպես ազատ քաղաքացիներ ժառանգություն ցուցակի աջակիցներ եւ բոլոր քաղաքացիներ ուղղակի դեմ տալ, որովհետեւ որևէ եղանակ չկա, որ իրենց գեղձումներով հանդերձ իրենք հաղթանակ տանեն ամսի 16-ին։ Դա պետք է բացառել նաեւ ի հիշատակ հերոս Մեխակյանի։ Հետընտրական դաշինքների ճանապարհով գնալու եք, որովհետև եթե մյուս կողմը վարչական ռեսուրս է կիրառում և այլը, գուցե անհրաժեշտություն լինի, ինչպես օրինակ Գյումրիում, կամ այդ սցենարը կիրառվի, կամ հետընտրական դաշինքի տեսքով։ Արկադի միգուցե ավելի ընդլայնված պատասխանի, բայց ես կարծում եմ, որ մեր սկզբունքը այն է, որ գեղձող, բղձող, իրավախախտ եւ երդումնադրուժ մարդկանց հետ բացառում ենք հետընտրական դաշինքներ եւ մնացածը ելնելով իրական արդյունքներից եւ նաեւ հնարավոր գործընկերներից չենք բացառում այդ հետընտրական գործընթացները, բանակցությունները, որ կբերեն շատ համոզիչ մեծամասնության Վաղարշապատի ապագայի համար։ Այն ջան, ձեր հարցին պատասխանեմ, որ մենք գնում ենք բացարձակ հաղթանակի։ Այո, եթե կարիքը լինի մեր միանալու կամ մեզ միանալու, ինձ թվում է բոլոր ընդդիմադիր ուժերը այսօր պայքարում են այս կեղծ, այս զազրելի գործող իշխանության դեմ։ Եվ այո, միանշանակ հեռացնելու նպատակով եւ հաղթանակի դեպքում, ցանկացած ուժի հաղթանակի դեպքում պատրաստ ենք միանալու եւ դուրս շպրտելու այս քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ իրեն հրող արբանյակներին, որոնք ժողովրդին տարակուսանքի մեջ են գցել, թե իբրև ընդդիմադիրներ։ Իսկ միանալու ֆորմատը եւ հետագայությունը կքննարկենք ընտրություններից հետո։